interiero, exteriero, ulteriero. Պեուցուն եւ Պեուցուն մեկ բարձրակարգ ներկեր տինտակոլից արտադրված իտալական տեխնոլոգիայով։ Ծածկում են 20%-ով ավել մակերես, չորանում են արագ, ներկելիս չեն ցայտում։ Նախնական տեսքը պահպանվում է ավելի երկար։ Ինտերիերի Պեուցուն եւ էքստերիերի Պեուցուն մեկ սիլոքսանային հիմքով ներկերը գերամուր լինելու շնորհիվ սուպեր լվացվում են ցանկացած աղտոտման դեպքում։ Տինտակոլ, եւ ժամանակն անզոր է։ Շեֆ, Ulteriero, Mahtarello, Exterrero. Calmo, calmo. E Tintacolo.